Բարև սիրելի բարեկամ, ես Սուսաննան եմ Հրազդան քաղաքից։ Ապրում եմ այս քաղաքում։ Ծառայում եմ Տիրոջը, երգում եմ նրան իմ ողջ սրտից։ Այսօր ուղերձ ունեմ քեզ համար, բայց մինչ ուղերձի սկսելը ուզում եմ քեզ ողջունել մի հրաշալի երգով։ Ես նոր արարած եմ։ Ես նոր արարած եմ։ Ես նոր արարած եմ։ Հներ անցան, ամեն բան նոր է, հներ անցան, ամեն բան նոր է, հներ անցան, ամեն բան նոր է, հներ անցան, ամեն բան նոր է։ Ես կարող եմ ամեն բան ինձ զորացնող Հիսուսով։ Ես ունեմ կյանք հավիտյան Հիսուս Քրիստոսի անունով։ Դու կարող ես ամեն բան քեզ զորացնող Հիսուսով։ Դու ունես կյանք հավիտյան Հիսուս Քրիստոսի անունով։ Ես նոր արարած եմ։ Ես նոր արարած եմ։ Ամեն բան նոր է, հներ անցան, ամեն բան նոր իմ կյանքում հներ անցան, ամեն բան նոր է, հներ անցան, ամեն բան նոր է։ Նա, ով ապրում է իմ մեջ, կարող է ամեն բան հաղթել մահին, իր հարությամբ և տվել հաղթանակը ինձ։ Նա, ով ապրում է քո մեջ, կարող է ամեն բան հաղթել մահին, իր հարությամբ և տվել հաղթանակը քեզ, երկիրից հետ։ Ես նոր արարած եմ, ես նոր արարած եմ, ես նոր արարած եմ, հներ անցան, ամեն բան նոր է, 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 ամեն բան նոր է։ Այսպես սիրելի բարեկամ, թող քո տրամադրությունը այսօր լինի սքանչելի։ Ես այսօր ուզում եմ իմ սրտից կիսվել շատ մի հրաշալի ուղերձով, հավատում եմ դա բոլորի համար կլինի շինություն։ Ճանաչում ես թե Աստծուն, թե չես ճանաչում, ես այնպես եմ կարուցել խոսքը, որ բոլորը իրականում այսօրվա խոսքից ստանան ինչ-որ մի օգուտ։ Ուզում եմ խոսել, ինչ է նշանակում լինել քրիստոնյա կամ հավատացյալ։ Այդ բառը քրիստոնյա, հավատացյալ, ինքը շատ խոսակցությունների շուրջ, խոսակցությունների առիթ է, մարդիկ ամեն մեկ ունի իր պատկերացումը, բայց գիտեք, քանի որ հավատքը կամ քրիստոնյա լինելը կապված է Հիսուսի հետ, ես մտածում եմ, որ մենք պետք է անդրադառնանք Աստվածաշնչին, որովհետև Աստվածաշունչը հեղինակություն է, և այն, ինչպես Աստված անայում, դա պետք է մեզ համար լինի միակ ճշմարտությունը։ Եվ այսպիսով, գործ կարակելոց, երկրորդ գլխում մենք հանդիպում ենք այսպիսի մի իրավիճակ. Հիսուսի հարությունից հետո առաքյալները քարոզում են ավետարանը, քարոզում են, որ Հիսուս Քրիստոսը հարություն է արել, որ Աստված իրան հարություն տվեց երրորդ օրը մեռելներից, և այսօր նա է նրան տրված ներու Տեր ու Թագավոր ու Փրկիչ աշխարհի։ Եվ մարդիկ լսում են այդ քարոզը, և գրվածը, նրանք սրտով ոնց որ զղջացին, և ասեցին, ի՞նչ անեք եղբայրներ։ Եվ առաքյալները ասեցին, ապ աշխարհեք, մկրտվեք Հիսուս Քրիստոսի անունով ձեր մեղքերի թողությունից համար, և ընդունեք Սուրբ Հոգու պարգևը։ Եվ խոսքը ասում է հետը, որ նրանք, որ հոժարությամբ ընդունեցին խոսքը, նրանք մկրտվեցին, և հետո նրանք միացան առաքյալների ուսմունքներին, աղոտքներին, հաց կտրելու, և գրված է, որ հավատացյալները մեկտեղ են։ Այսինքն մենք կարող ենք այսօր տեսնել մոդել, ինչպես Աստվածաշունչը նրան հավատացյալին, կամ ովքեր են այդ հավատացյալ մարդիկ։ Գործ կարակելոց 11 գլխում ենք մի ուրիշ դրվագ ենք տեսնում, որ Անտիոքում խոսքը քարոզվում էր, և գրված էր, որ այդ բոլոր մարդիկ, ովքեր խոսքը ընդունել էին, այնտեղ մեկ տարի այդ առաքյալները մնում են և աշակերտում են նրանց, ու գրված էր, որ աշակերտները առաջի անգամ սկսեցին կոչվել քրիստոնյաներ։ Դու տեսնում ես, որ քրիստոնյա և հավատացյալ, դրանք նույն բառերն են, դրանք այն մարդիկ են, որ լսեցին ավետարանը, որոնք ընդունեցին Հիսուս Քրիստոսի, լցվեցին Աստծո կյանքով և շարունակում են մնալ առաքյալների ուսմունքի մեջ, աղոտքների մեջ, և աշակերտ են դառնում։
Այսօր ինչու համար այս թեման ակտուալ, որովհետև գիտես մարդիկ այսօր շատ տարբեր ձևով են մոտենում ովը հավատացյալ, աշխարհը այսպես ասում, հավատացյալ են մարդն, որ մենք գիտենք նրանք գնում են ժողովների, նրանք մեկտեղ հավաքվում են, աղոթում են, փառաբանում են, աստվածաշունչ են կարդում, այո, այդ մարդիկ, նրանք չեն գողանում, նրանք ոնց ասեմ, չեն ստում, այսինքն աշխարհը ունի իր պատկերացումը եւ դա ճիշտ է, դա սխալ չի, բայց գիտես, սա միայն արտաքին դրսից ուղակի մոտեցումը քրիստոնեությանը կամ հավատացյալ լինելուն։ Բայց Աստվածաշունչը ավելի խորը բաներ ասում և այսօր ուզում եմ ասել, որն է քրիստոնեության կամ հավատացյալ լինելու էությունը։ Ինչու այսօր շատ մարդիկ, գիտես, տարբեր մասնագիտության տեր, մենք չենք կարող ասել, միայն խեղճ մարդիկ են գալիս, այսօր երկրի պրեզիդենտները, թագավորները, բժիշկները, հայտնի դերասանները Հոլիվուդի, այսօր տարբեր մասնագիտության մարդիկ եւ սովորական մարդիկ, որոնք տան մեջ են իրանց կյանք ասկում, նրանք բոլորը գալիս են Քրիստոսին և ինչ կա դրա մեջ, որ այդպես Քրիստոսը ձգումա։ Գիտես, մի պատմություն եմ ուզում կարդալ Հովհաննես ավետարան 3-րդ գլխից և փարիսեցիներից մի մարդ կար առաջի խոսքից, անունը Նիկոդեմոս, հրեաների իշխան, սա գիշերը Հիսուսի մոտ եկավ և ասաց նրա, «Ռաբի, գիտենք, որ աստվածանից վարդապետ ես եկել, որովհետև ոչ ով չի կարող այդ նշանները անել, որ դու ես անում, եթե աստված նրա հետ չլինի»։ Հիսուսը պատասխանեց և ասեց նրան, «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը վերստին չծնվի, կարող չի Աստծո արքայությունը տեսնել»։ Նիկոդեմոսը ասեց նրան, «Մարդը ինչպես կարող է ծնվել, որ ծեր է, միթե կարող է երկրորդ անգամ իր մոր որովայնը մտնել և ծնվել»։ Հիսուսը պատասխանեց, «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը ջրից և հոգուց չծնվի, նա կարող չէ Աստծո արքայություն մտնել»։ Եվ հետո շատ կարևոր ուղղակի հայտարարություն ասում Հիսուսը, «Մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի է»։ Այսօր ես ուզում եմ խոսել այս բանի մասին, եւ որ գիտես, Աստվածաշունչը նույնպես հավատացյալներին, քրիստոնյաներին անվանում այսպիսի խոսքեր, դու կարոս կարդա, «Վերստին ծնված», «Աստծո ծնված», կամ «Ով Քրիստոսի մեջ է, նա նոր արարած է, հինը անցել է նոր», այսինքն նոր մարդ, ու մենք պետք է հասկանանք այդ նոր մարդու էությունը ինչ է։ Այստեղ Հիսուսը ասում է, «Մարմնի ծնվածը մարմին է, հոգու ծնվածը հոգի է»։ Այսինքն մարդը կարող լինի երկու վիճակի մեջ, մարդ, որը ծնվել է մահկանացու մարդուց եւ այդպես իր կյանքը ապրում է, եւ մի մարդ, որը ծնվել է այո մարդուց, բայց հետո նա ունի երկրորդ վերստին ծնունդ, որ ծնվում է Աստծուց, եւ դրանք որակական տարբեր որակներ են մարդկանց։ Անդրադառնանք ուղղակի Ադամին, դու գիտեք, որ Ադամը մեր նախահայրն էր, այսինքն բոլոր ժողովուրդները երկրի վրա, ովքեր կան, նրանք Ադամից ծնվեցին, բայց ինչ եղավ, խոսքը Ռոմեացի 5:12-ում ասում է, որ մեկ մարդու աննազանդությունով, մենք գիտենք, որ Ադամը մեղանչեց աննազանդ լինել Աստծուն, և տեսեք ինչ կատարվեց, մեկ մարդու աննազանդությունով մեղքը մտավ աշխարհ, և մեղքով մահը մտավ, և մահը տարածվեց բոլոր մարդկանց վրա, ընդ որում նրա մեջ բոլորը մեղանչեցին։ Աստծո խոսքը ասում է, որ Ադամի մեջ բոլորը մեղանչեցին, այսինքն Ադամը, Ադամի ծնված բոլոր մարդիկ, նրանք կրում են այդ մեղավոր էությունը, և նրանք բոլորը գտնում են այսօր մահվան հոգու օրենքի իշխանության տակ։ Այդ մահվան հոգին նա մարդու մարմնի մեջ, մտքի մեջ, սրտի մեջ արտադրում է մեղք, արտադրում է մահ, և բոլոր մարդիկ նույնպես գտնում են մահվան վախի այդ ստրկության տակ, այդ ոգին, որ իրանց մեջ այդ օրենքը, նա արտադրում է վախ, մահվան վախը, և գիտես ամենա որն է ահավորը, որ դա արտադրում է հակարակություն Աստծուն։ Երբեք մարմնի ծնված մարդը նա չի կարող համաձայնվել կամ հասկանալ Աստծո բաները։ Հիսուս ասեց, եթե վերստին չծնվես այս քո վիճակի մեջ, դու չես կարող տեսնել արքայությունը, դու չես կարող մտնել արքայությունը, չես կարող Աստծո բաները հասկանալ, և այսպիսին է հին մարդու իր վիճակը։ Խոսք ասում է, բոլորս մեղանչել եք և Աստծո փառքից ընկած ենք, այսինքն հին մարդը գտնվում է մահվան մեղքի օրենքի իշխանության տակ, և այդ օրենքը գործելով նրա մեջ արտադրում է մեղքը, արտադրում է վախը, արտադրում է մահ, և այդ մարդը չի կարող ունենալ հավիտենական կյանք։ Դրա համար կարիք եղավ, որ Հիսուսը ստեղծի նոր մարդուն։ Գիտես, մարդը իր գործերով, իր կրթությունով, իր գիտելիքներով երբեք չի կարող փոխել իր ներսը, այո, նա կարող է զարգացնել իր միտքը, նա կարող է շատ հաջողություններ հասնել, բայց միևնույնը, ամեն մի մարդ, որ մարմնի ծնվածը, նա մարմինը, նա գտնվում է այդ մեղքի մահվան իշխանության տակ։ Ինչ է կատարվում մարդու հետ, երբ որ նա վերստին ծնվում է, և ինչպես է նա վերստին ծնվում։ Առաջի գլխում այսպիսի խոսք մենք կկարդանք, Հովհաննեսի ավետարան 12 գլուխ, 12 խոսք, ասում է,
բայց որոնք որ նրան ընդունեցին, իշխանություն թվան նրանց Աստծո որդիներ լինելու, նրանց որ նրա անունին հավատացին, որոնք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից, ոչ էլ մարդու կամքից, այլ Աստվածանից ծնվեցին, ինչպես Հիսուսը Նիկոդեմոսին ասում էր, կա վերստին ծնունդ, կա նոր ծնունդ, ինչպես է դա լինում, եթե մարդը լսում է ավետարանը, եթե մարդը հավատում է Հիսուսին, եւ մարդը ընդունում է Հիսուսին իր կյանքի մեջ, խոսք ասում է, նա դառնում է Աստծո զավակ եւ Աստված նրան իշխանություն է տալիս Աստծո զավակ լինելու։ Նա չի ծնված չի մարդկային կամքից, նա ծնված է Աստծուց, եւ դրա հետ միասին նրա կյանքի մեջ սկսում է գործել հոգու կյանքի օրենքը, եւ Աստծո խոսք ասում է, որ այդ հոգու կյանքի օրենքը ազատում է մեզ մեղքի ու մահվան օրենքից։ Ազատում է մեզ մեղքի այդ մահվան վախի զորությունից։ Դրա համար ամեն վերստին ծնվածը իր ներսում ունի որակական նոր կյանք։ Գիտես, մենք նայում ենք քրիստոնյան, ասում ենք նրանք չեն ծխում, նրանք սա չեն անում, նա չեն անում, սա պտուղներն են նոր կյանքի։ Բայց ամենակարևորը, որ մարդու ներսն է փոխվում, մարդու ներսում սկսում է գործել կյանքի, Քրիստոսի, Աստծո զորությունը, որը եւ բերում է փոփոխություն։ Երևի նորություն չի, որ դու հանդիպել ես հավատացյալներին կամ քրիստոնյաներին, որոնք եկել են տիրոջ մոտ եւ դու սկսում ես վկայել, այս մարդը երեք ուրիշ էր, այսօր նա լիովին ուրիշ է, նրա կյանքը փոխվել է, դու տեսել ես ինչպես նախկին հանցագործներ, հանդիպելով Քրիստոսին և իրանց ներսում Աստծո կյանքի շնորհիվ նրանք լիովին նոր մարդիկ են դառնում, նրանք թողնում են իրանց հին կյանքը, նրանք սկսում են ծառայել Տիրոջը։ Գիտես, իմ կյանքում ես նույնպես դա վերապրել եմ, երբ որ ես Քրիստոսին ընդունեցի, խոսք ասում ես նոր արարած դարձա, իմ ներսում սկսեց գործել հոգու կյանքի օրենքը, որը ազատեց ինձ մահվան ու մեղքի օրենքից, եւ նա բերեց ուրախություն, նա բերեց խաղաղություն, իմ ներսը փոխվեց, մահը գնաց, տրտմությունը գնաց, մեղքի զորությունը գնաց, ես այլևս մեղքի ծառայ չեմ, Աստվածաշունչ ասում է, մենք արդեն մեղքի ծառայ չենք, որտեղ մենք մահանում ենք մեղքի համար, եւ մեր մեջ ծնվում է մի մարդ, որը սիրում է Տիրոջը, պաշտում է Տիրոջը։ Ո՞վ է քրիստոնյան, ով հավատացյալը։ Մարկոս 16-ում գիտես գրված է, Հիսուսը ասեց. «Գնացեք ամբողջ աշխարհով մեկ եւ ավետարանը քարոզեք ամեն արարածին, ով որ հավատա եւ ընդունի, մկրտվի, նա կփրկվի. Ով չի հավատա, նա կդատապարտվի»։ Եվ հետո շարունակում է, «Բայց հավատացողին այս նշանները կհետևեն. իմ անունով դևեր կհանեք, նոր լեզուներով կխոսեք, օձեր վեր կառնեք, եթե մահատեղեր խմեք, ձեզ չի վնասի»։ Լսեք ուրախadir, չի վնասի այս վիրուսները, ինչ որ մեր շուրջը կա, երբ որ մենք ապրում ենք Աստծո կյանքի օրենքի ներքո, հավատքով, չի վնասի մեզ, եւ ձերքերը կդնեն հիվանդների վրա ու նրանք կբժշկվեն։ Գիտես, սա հավատացյալին բնորոշ կյանքը, ամեն մեկին, խոսք ասում ամեն մեկը, լինես դու փոքր, լինես մեծ, տղամարդ, կին, ինչ ազգությանը լինես, լինես 20 տարի Աստծո մեջ, թե նոր ապաշխարած մարդ, հենց դու վերստին ծնում ես, քո մեջ Աստծո կյանքի զորությունն է սկսում գործել, եւ դու կարող ես անել այն գործերը, որ Հիսուս ասեց։ Ես ուզում եմ մի պատմություն բերել, որը մի հովիվից լսեցի, նա ծառայում էր Տաջիկիստանում, դու գիտես, դա իսլամական երկիրը, եւ այնտեղ մի պատանի լսեց ավետարանը, եւ օրերից մի օր գալիս ասում է, ես ուզում եմ իմ կյանքը Հիսուսին նվերել, ես ուզում եմ, որ Հիսուսը դառնա իմ կյանքի Տերը։ Գիտես, այդ հովիվը իրան համոզում է, որ այդ պատանի տղան գնահատում, ինչու համար, որովհետեւ նա գիտեր, եթե մուսուլմանները կրոնափոխ են լինում կամ Քրիստոսին են ընդունում, նրանք մեծ հալածանք են գրում իրաց ընտանիքի կողմից, անգամ կարող են սպանված լինել, ինչու ոչ։ Ուզրամարն ուզում էր այդ երիտասարդին պատանին պաշտպանել, բայց այդ տղան համար էր, նա ասում էր, ես ուզում եմ Հիսուսին իմ կյանքը տալ, եւ այդ հովիվը առաջնորդում է իր աղոթքի մեջ, որ նա ապաշխարի իր մեղքերից, ընդունի Հիսուսին կյանքի Տեր, ու գիտես, նա այնքան երջանիկ էր, նա շարժվեց, որ դուրս գնա, բայց դրա մոտ նա հանկարծ շրջվեց ու ասեց, լավ, ես հիմա քրիստոնյա եմ, հավատացյալ եմ, հիմա ինչ անեմ, եւ հովիվը ասեց, գիտես ինչ, գնա, ձերքերը դեր հիմանների վրա եւ աղոթի, որ նրանք բժշկվեն։ Այս տղան ուրախությունով գնում է իր գյուղը եւ առաջինը, գիտեք, նա ու մահանդիպում իր գյուղի մեջ, գյուղի մոլային, եւ նա ասաց, գիտես, ես դարձել եմ հավատացյալ, եւ մոլը ասում է, եւ հիմա ինչ, ասում է, եւ հիմա ես կարող եմ հիվանդների համար աղոթել, ես կարող եմ քեզ համար աղոթել, որ դու բժշկվես։ Ու գիտես, այդ մոլան մի աչքը, մի աչքի վրա կույր էր, ու այդ պատանին դնում է նրա վրա ձեռքը, աղոթում է ու նրա աչքը բացվում է։ Գիտես, սա այն նրա պատճառով, Աստված անաչառ չի, ամեն մեկը, որ վերստին ծնվում է, իր մեջ Աստծո կյանքն է ապրում, սա է տարբերությունը հավատացյալի անհավատի։ Ոչ թե մեր ուղակի վարկը, որ այո պետք է բարի լինի եւ խոսի Քրիստոսի մասին, այլ մեր ներսում նոր կյանքը, որը մեզ ազատեց այդ մահվան, մեղքի, անեծքի, վախի զորությունից եւ մեր մեջ Աստվածային երկնային կյանք դրեց։ Սիրելի բարեկամ, ես այս խոսքը այսօր խոսում եմ նրա համար, որ եթե դու հավատացյալ ես, դու պետք է նորից ու նորից հավատքով ընդունես այն փաստը,
որ դու միայն եկեղեցի չես գնում, դու միայն բարի կյանք չես ապրում, որը վկայությունը Քրիստոսի մասին։ Քո ներսում կա մի զորություն, դա կյանքի օրենքն է, Սուրբ Հոգու զորությունը։ Եվ ինչպես Քրիստոսը այդ զորությունով լցված այստեղ երկրի վրա քայլում էր, երկրի վրա որ լցված էր ցավով, հիվանդությունով, տարապանքով, մեղքով, բռնվածությունով, անեծքով, ու նա բարին էր անում ու մարդկանց բոլոր հարստահարվածներին ազատում և բժշկում, այսօր նույն բանը Հիսուս ասեց, ինձ հավատացողային գործերը ես կանեմ, որ ես անում եմ նայել կանի այդ կյանքի զորության շնորհիվ։ Այսօր նույն բանը մենք պետք է անենք այս աշխարհի մեջ, ծառայենք հիվանդներին, ծառայենք բռնվածներին, ավետարանը քարոզենք, բարի անենք, որ այդ կյանքը, որ մենք ստացել ենք, նա չմնա ուղղակի պարապ։ Եթե դու այստեղ ես և դու չես հավատում Հիսուսին, կամ դու լսել ես հավատացյալների մասին ու մտածել ես, նրանք ուղղակի մարդիկ են, որ չգիտեմ ինչու են հավաքվում, ու նրանք ունեն մի տխուր կյանք, գիտես, ես քեզ ասեմ, հավատացյալ լինելը նշանակում է գալ մեղքից դեպի արդարությունը, խավարից դեպի լույսը, թուլությունից դեպի զորությունը, առած Աստծո ենք, բայց հիմա Աստծո հետ ենք, խիզախություն ունենք, ես քեզ այսօր մարտահրավեր եմ անում, որ դու գաս այդ կյանքի մեջ, եթե դու սխալ ես մտածել հավատացյալների մասին, ովքեր են նրանք, մարդկանց լսելով ու երբեք չես անդրադարձել Աստվածաշնչին, թող այս փոքր ուղերձը քեզ ուղի, որ դու ուսումնասիրես ես Աստվածաշունչը, ամեն բան, որ ես այսօր այստեղ ասել եմ, սա Աստծո խոսքի համաձայնը, հավատացյալ այն մարդն է, որ ծնված է Աստծուց, որ իր մեջ ունի Աստծո կյանքը, որ այսօր այդ կյանքով ծառայում է շատ շատերին, որ ունի հաղթական կյանք, եթե ուզում ես, եթե միասին աղոթքանենք։ Հայր Աստված, ես շնորհակալ եմ, որ դու ինձ համար պատրաստել ես հաղթական կյանք, Հիսուս, ես շնորհակալ եմ, որ դու մահացել ես ինձ համար, որ ես նոր կյանք ունենամ, ազատ մեղքից, ազատ վախից, ազատ անեծքից, այսօր ես իմ սիրտը բացում եմ, եկ իմ սրտի մեջ, ես ապաշխարում եմ մեղքերից, և ես քեզ ընդունում եմ ինչպես իմ կյանքի Տեր ու Փրկիչ, լցրու ինձ քո կյանքի հոգով, և թող իմ կյանքից ամեն բեռը, ամեն լուծը, անեծքը, հիվանդությունը, վախը հեռանան, և թող կյանքի զորությունը լցնի ինձ, և դարձրու ինձ քո արքայության մեջ մարդկանց ուղղակի ավետիք բերող, մարդկանց ծառայող և կյանք տվող, շնորհակալ եմ քեզ Հիսուս, եղիր օրհնված այսօր այսքաններ իմ սրտի մեջ, թող դա քեզ օգնի այսօր ապրել հաղթական կյանքով։